Շնորհակալություն, պան Տերտերյան, ճիշտ ասած հարցը գրեթե նույն հարցն է, բայց ես ավելի շուտ առաջարկի տեսքով ասեմ, ինչու չենք մենք սա տանում շրջանառության հետ կապելով, նաև դա հուշում տեղական ինքնակառավարման մարմիններին, որ լավ, Թուրքը հաստատագրված է, բայց գյուղում աշխատողի շրջանառությունը ամսական 5 միլիոն է, բայց այդ նույն տնտեսվարողը մի քիչ ներքև արդեն ճանապարհի վրա շրջանառությունը 50 միլիոն դրամ է։ Հիմա այդ մարդիկ նույն արդյոք հավասար արդար մրցակցության սկզբունքը չի խախտվում այստեղ, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, դուք ինքներդ արդեն ձեր հարցի սկզբում մեկնաբանություն արեցիք, թույլտվությունը պետք չի կապել շրջանառության հետ, նա ուրիշ թեմա է, հարկային թեմա է։ Մենք խոսում ենք տեղական թույլտվությունների ու տուրքերի մասին եւ նախորդ գործընկերոջ հարցնել պարոն Անդրեասյանի հարցը դրան էլ վերաբերվում, դա կարգավորվում է այլ խնդիրներով, դա իր տնտեսավարման գործունեությունն է։ Ես հասկանում եմ, որ ձեր հարցի ենթատեքստը կարող է լինել համայնքին ավելի շատ եկամուտին մոտ դարձնելու, բայց դա այլ թեմատիկայում կարելի է քննարկել, ենթադրենք շահութահարկ, միգուցե այլ բաներ, բայց այս պարագայում բոլոր ֆիսկալ խնդիրները բերել կապել բանի հետ չեն կարծում, որ կորեկտ է։ Հակառակ դեպքում մենք այդ հարկային բոլոր հարաբերությունները տեղափոխենք թույլտվությունների։ Ի դեպ, մենք այդպիսի որոշակի շեղումներ ունենք, եթե դուք հիշում եք, մենք ներկայացրել ենք, ասենք թե Երևանում տարածքի ծավալի մակերեսի հետ կապված թույլտվությունները դիֆերենցել ենք, սա էլ քննարկելի թեմա է, այնուամենայնիվ որոշ դեպքերում այդ քայլը արել ենք, այս դեպքում չենք արել, որովհետև լցակայանների հեղուկ վառելիքների բաների պարագայում այլ ոլորտում դրանք հստակ կարգավորված են։ Շնորհակալություն։ Արձագանքում եք, պարոն Բագրատյան, ընտրեմ։ Անտերտեյան, ոչ մի բան դոգմա չի եւ քարացած չպետք է ունենալ։ Այո, ժամանակի երկար ժամանակ մենք աշխատել ենք այդ ռեժիմով եւ ոնց որ թե այդքան էլ դժգոհ չենք եղել, բայց ժամանակները փոխվում են։ Հիմա տեսեք, ծխախոտի վաճառքի համար պետուրքը տվյալ համայնքը 10,000 դրամ վերցրեց մի կազմակերպությունից, որը 50 միլիոնի ծխախոտ է վաճառում եւ նույն չափը վերցնում մի կազմակերպությունից, որը 1 միլիոնի ծավալի շրջանառություն ունի։ Այս իմաստով, միգուցե մենք այստեղ նույնպես պրոգրեսիվ ինչ-որ հնարավորություն ենք նայենք, պետտուրքերի հետ կապված տեղական ինքնակառավարման մարմիններին օգնենք, պրոգրեսիվ դառնա այդ Թուրքիի գանձումը, ոչ թե դառնա ֆիքսված, որ ծխախոտի վաճառքը 5,000 դրամ եւ վերջ, օրինակ, պայմանական եմ թվերն ասում։ Շնորհակալություն։